Հրապարակ թերթը գրում է. Երեք տեղեկացանք, որ աշխատանքից անսպասելիորեն ազատվել են Արարատյան Մաքսատուն վարչության պետ Զավեն Հակոբյանը եւ Արևմտյան Մաքսատուն վարչության պետի տեղակալ Արմեն Պողոսյանը։ Այս պաշտոնյաները նշանավոր են ոչ միայն նրանով, որ առանցքային պաշտոններ էին զբաղեցնում Մաքսային համակարգում, այլև նրանով, որ երկուսն էլ որոշակի առնչություններ ունեն ԱԱՑ պետ Արտուր Վանեցյանի հետ։ Զավեն Հակոբյանը ներասանիկն է մտերիմ ընկերը, իսկ Արմեն Պողոսյանը Արսեն Պողոսյանի Զվարթնոց օթանավակայանի ազգային ավտանգության ծառայության պատասխանատուի եղբայրն է եւ Վանեցյանի օգնականի ազգականը։ Պեկ պաշտոնյաների ազատման հետ, սակայն պեկ նախագահ Դավիթ Անանյանը գրեթե առնչություն չունի։ Նրանք ազատվել են Նիկոլ Փաշինյանի հրահանգով։ Թե ինչով են պայմանավորված այս ազատումները, կփորձենք ճշտել առաջիկայում։ Իրատես թերթը գրում է. Ասում են, թե բոլոր դեպքերում պետական վերահսկողական ծառայության ղեկավար Դավիթ Սանասարյանի գործերն այնքան էլ այն չեն։ Ավելին, չարլեզուները պնդում են, նրա նկատմամբ, եթե անգամ հաղորդումներ էլ չներկայացվեն պատկան մարմիններ, ապա միևնույն է, իր աշխատակիցների տեղակալների դրսևորած վարքագծի ոչ պատշաճ վերահսկողության համար ինքը եւս պատասխանատու է։ Իդեպ, Վանեցյան-Սանասարյան հարաբերություններն առանձնապես աշկի չեն ընկնում ջերմությամբ։ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի դիալեզի հետ կապված պատմությունը իսկական սիզիֆյան քար է դարձել նորօրյա իշխանությունների համար։ Գլորում են վեր, սակայն այն կրկին վար իշնում, ու եթե պարզվի, որ փաստեր նոթից վերցված չեն, դա կլինի այս իշխանությունների առաջին կոռուպցիոն ռիսկը։ Ժողովուրդ թերթը գրում է. Ժողովրդ օրաթերթի տեղեկություններով ազգային ժողովի պաշտպանության ներքին գործերի եւ ազգային անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովն առաջիկայում Արցախյան հիմնախնդրի կարգավորման գործընթացի վերաբերյալ լսումներ է կազմակերպելու։ Իսկ քննարկվելիք հիմնական թեման, ինչպես պնդում են ժողովրդի աղբյուրները, վերաբերելու է Արցախը բանակցային սեղան վերադարձնելու տարբերակների։ Լսումներն էլ տեղի են ունենալու Երևանում, բայց նաեւ հրավիրվածները լինելու Արցախից, այնտեղի խորհրդարանից։ Ազգային ժողովի այս հանձնաժողովի նախագահ իմ Քայլեդաշինքի պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը ժողովրդ օրաթերթի հարցինի պատասխան ընդամենը հայտարարեց նոք comment. Հարցինք, երկում եք, որ նման բան է լինելու։ Ի պատասխան Քոչարյանն ասաց. «Ամեն ինչ մտածվում է մեր երկրի շահերից ելնելով, մեր երկրի պաշտպանունակությունը բարձրացնելու, ամրացնելու համար։ Ամեն բան այդ ուղղությամբ արվում է»։ Փաստերթը գրում է. Երևանի պետական համալսարանում ընթացող ստուգումներն ու բարձրացված աղմուկն օրեցօր նոր երանգներ են ստանում։ Չնայած ԵՊՀ ռեկտոր Արամ Սիմոնյանն ամենկերպ դիմադրում է, սակայն ըստ էության կրթության եւ գիտության նախարար Արայիկ Հարությունյանը ջանք ու եռան չի խնայում ԵՊՀ ռեկտոր Արամ Սիմոնյանից օր առաջ ազատվելու եւ գծի մեջ ռեկտոր նշանակելու հարցում։ Բնականաբար այս շրջանում վերստին ակտիվացել են նոր ռեկտորի տեխնացուների հարցը։ Փաստերթի տեղեկություններով տեխնացուները շատ են, սակայն ամենահավանական տեխնացուն այս պահին այդ պաշտոնում տեսնում է իշխանական վերնախավը թուրքագետ Ռուբեն Մելքոնյանն է։ Փաստը զրուցել է նաեւ պարոն Մելքոնյանի հետ, ով ասել է, որ երբևիցե իր հետ ոչ մեկի կողմից նման որևէ զրույց կամ քննարկում չի եղել։ Ավելին, այն պայմաններում, երբ կա գործող ռեկտոր, բարոյական չեմ համարում այդ հարցի մասին իմ տեսակետն արտահայտել, ավելել է պարոն Մելքոնյանը։